13600 բնակչություն ունեցող Սամանամերձ ճամբարակ քաղաքի համար ամբողջովին հիմնորոգված եւ արդիական սարքավորումներով հագեցած բժշկական կենտրոնի բացումը վաղուց սպասված եւ կարեւոր իրադարձություն է։ Բացմանը ներկա է հանրապետության նախագահը։ Մարզերի համաչափ ծրագրին նախագահի կողմից առաջարկված ծրագրին համաունչ հասանելիություն ապահովելու նպատակով մարզերում արդեն 13-րդ կենտրոնն է հանրապետությունում, իսկ Գևարքունիքի մարզում 2-րդ կենտրոնն է բացվում։ Եվ համոզված եմ, որ ճամբարակցիները ոչ միայն Երևան գնալու անհրաժեշտություն չեն ունենալու, այլ նաև իրենց մարզում գործող այլ արդիականացրած արդեն այլ շրջկենտրոններում գործող հիվանդանոցների կարիք չեն ունենալու, հաշվի առնելով, որ իրենց բնակավայրում արդեն գործելու է ժամանակակից արդիականացված վերազինված նոր բժշկական կենտրոն։ Ճամբարակի բուժկենտրոնում բժիշկների միջին տարիքը 50-ից բարձր է կադրերի խնդիրը, որը բնորոշ է մարզային առողջապահական բոլոր կենտրոններին, զգացվում է հատկապես նեղ մասնագիտացված ճյուղերում, և դա է պատճառը, որ անգամ 80-ից բարձր տարիք ունեցող վաստակաշատ մասնագետներին բուժ հաստատությունում դժվարանում են ճանապարհել թոշակի։ Ուրախ եմ երիտասարդների համար, որ գան մենք էլ որպեսզի սպասարկ ենք ժողովրդին, աշխատում ենք առաջ կարողության չափ։ Բժիշկ սրտաբան Նարինե Հովանիսյանը ամենաերիտասարդ մասնագետն է ճամբարակի բուժկենտրոնում, աշխատանքի գալիս է Տավուշի շրջանի, Վերին Կարմիր Աղբյուր շրջանից և գոհ է անձնակազմի ընդունելությունից։ Այստեղ շատ մարդիկ շատ ջերմ են, հատկապես տարեց կոլեգաները, ինչու չեն նաև միջին հասակի կոլեգաները։ Ես կարող եմ նաև ասել, որ այստեղ ինձ շատ ջերմ ընդունեցին ու կընդունեն նաև ցանկացած նորավարտ երիտասարդ բժշկի։ Կենտրոնի ընդհանուր ծախսերը կազմել են շուրջ 585 միլիոն դրամ, որից 411 միլիոնը հատկացրել է առողջապահության նախարարությունը։ Բուժ հաստատության պայմաններին ծանոթացավ նաև նախագահ Սարգսյանը, երկրի ղեկավարի ներկայությամբ տեղում հաստատվեց ուղիղ տեսակապ Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի անձնակազմի հետ։ Իդեպ վերջին տարիներին բացված բոլոր մարզային բժշկական կենտրոններն ունեն Մարիա քաղաքի հետ ուղիղ տեսակապի հնարավորություն։ Նախագահ Սարգսյանը կարևորում է նաև Երևանի մասնագետների հաճախակի այցելությունը մարզային կենտրոններ, փորձի փոխանակումը տեղում ապահովելու տեսանկյունից։ Ասնելու է 5-10 տարի ընդհանրապես ճամբարակը ամբողջովին վերափոխվելու է, լուրջ եմ ասում, ամբողջովին վերափոխվելու է և դառնալու է գողտրիկ մի քաղաք, ես չկնող բնության գրկում ու նաև ձերո ժանդակությամբ, ձերո գյուղությամբ։ Հանրապետության նախագահը ներկայգտնվեց նաև ճամբարակի անասնաբուժական և գյուղատնտեսական սպասարկման կենտրոնի բացմանը։ Նախաձեռնությանը աջակցել է Համաշխարհային բանկը։ Ծրագիրը մեկնարկել է 2011 թվականից և վերջնական կավարտվի 2016-ին։ Հիմնականում օգտվելու են ուրեմն անասնաբուժական ծառայություններից, արհեստական սերմնավորում կլինի, սպասարկում կլինի դեղորայքի սպասարկում, գյուղ տեխնիկայի մատակարարում, կթի ագրեգատներ, մատչելի գներ են, հիմա որ մենք համատում ենք ներկայիս օրինակ խոթնձիչների գների, ես ասեմ, նույն գինն են, ինչ որ արդեն մի քանի տարվա մաշված չեխական խոթնձիչների գները։ Ուսուցումից մինչև շահութաբերության բարձրացում կենտրոնի տնօրենի խոսքով տարածաշրջանում կովերի միջին կատնատվությունը 1500 լիտր է, ինչը հնարավոր է բավական մեծացնել նոր մեթոդների շնորհիվ։ Հիացման խնդիրն էլ կկարգավորվի, եթե արտադրանքը լինի որակյալ ու մրցունակ։ Իդեպ Սամանամերձ խիստ խոցելի համայնքներում գյուղ մթերքի վերամշակման արտադրական գործնեության խրախուսման նպատակով ճամբարակը ներառվել է հարկային արտոնություններից օգտվող Սամանամերձ համայնքների ցանկում։ Նման առաջարկով Էկոնոմիկայի նախարարությանը դիմելու որոշումը կայացվեց վերջերս նախագահ Սարգսյանի մոտ Գեղարքունիքի մարզպետի և մարզպետարանի պատասխանատու հանատուների հետ խորհրդակցության արդյունքում։ Բնականաբար մենք աշխատում ենք, չենք կանգնում, մեր հանդիսատեսին կարողանում ենք պահել, դեռ չենք թողում, որ պոկվեն մեզանից։ Գեղարքունիքի մարզկենտրոն Գավառ քաղաքի հենց գլխավոր հրապարակում շուտով կբացվի Լևոն Քալանթարյանի անվան դրամատիկական թատրոնի նոր շենքը։ Մարզի միակ պետական թատրոնի վերակառուցումը երկրի նախագահի նախընտրական խոստումն է։ 1950-ականներին կառուցված կիսավեր կառուցինքը փոխարինի 2210 քառակուսի մետր մակերեսի վրա ժամանակակից հարմարություններով թատրոնի նոր շենքը։ Այս շենքի շինարարությունը նոր հույս է հաղորդել, և արդեն մենք Երևանից ունենք կինոյի և թատրոնի պետական ինստիտուտը ավարտած 5 երիտասարդ կադրեր, որոնք արդեն խաղում են մեզ մոտ, բեմադրությունները սկսվել են լայն թափով և ավելի լավ որակով։ Շենքի կառուցման աշխատանքները կավարտվեն 2016 թվականին։ Հանրապետության նախագահը այցելեց նաև Գեղարքունիքի մարզի Կարճ Աղբյուր համայնք, որտեղ ընթանում է Սևանի իշխան ձկնարտադրական համալիրի շինարարությունը, որի բացումը նախատեսված է այս տարվա դեկտեմբերին։ Հիմնադիրը և միակ բաժնետերը հանդիսանում է Հայաստանի կառավարության որոշմամբ ստեղծված Սևանի իշխանի պաշտաների վերականգնման և ձկնաբուծության զարգացման հիմնադրամը։ Ծրագրի առաջին փուլով նախատեսվում է իրականացնել մանրաձկան արտադրություն տարեկան մինչև 200 տոննա արտադրողականությամբ։ Ծրագիրը կտա հնարավորություն արտադրելու մինչև 3600 տոննա մանրաձուկ,
որի առնվազն 100-ը բաց է թողնվելու Սևանալի ձեկան պաշարների վերականգնման նպատակով, մնացած մասը արտադրվելու է, մեծացվելու է, վերացվելու ապրանքային ձեկան, որից հետո իրացվելու է, ապահովելով մոտարապես մինչև 150-ից 200 միլիոն ամերիկյան դոլարի շրջանառություն։ Երկրի ղեկավարին համալիրի պատասխանատուները տեղեկացրին, որ ծրագրի ավարտից հետո կստեղծվի 3.5-ից մինչև 4000 աշխատատեղ։ Առաջին փուլի իրականացման համար պահանջվող ներդրումները կազմում են մինչև 8 միլիարդ դրամ։ 2016 թվականի աշնանից նախատեսվում է սկսել ծրագրի երկրորդ փուլը, այն կներառի մանրաձկան երկրորդ գործարանի շինարարությունը։ Նախագահ Սարգսյանը այցելել է նաև Դիլիջանում գտնվող կենտրոնական բանկի գիտելիք հանուն զարգացման կենտրոն և ծանոթացել երկամյա կենտրոնի ընթացիկ և զարգացման ծրագրերին, ինչպես նաև Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի գործնեությանը։ Երկրի ղեկավարին ներկայացվել է Թումոյի Դիլիջանի մասնաճյուղի ընդլայնման նախագիծը։ Հաշվի առնելով մարզի երեխաների հետաքրքրվածությունը, որոշվել է կենտրոնական բանկի գիտելիք հանուն զարգացման կենտրոնի առաջին հարկաբաշինը ևս հատկացնել Դիլիջանի Թումոյին, իսկ բանկի այցելուները կտեղափոխվեն Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնի տարածք։ Լուսինե Մկրճյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին ալիք։